Բնականաբար այդ ամեն ինչը կապված է ընտրությունների հետ եւ այս գործող վարչապետը վախի մթնոլորտում է գտնվում, որը մենք տեսնում ենք հիստերիկ պահվածքով։ Այսօր նույնպես ինչ-որ հիստերիկ հարցադրույցներ է տվել, ես չեմ հասցրել նայել, բնականաբար նա իրավիճակը պատկերացնում է, նրա վարկանիշը գահավիժում է եւ ինքը փորձում է այդ բռնակալություն հաստատել Հայաստանում եւ ձերբակալությունների միջոցով փորձել վերընտրվել, չնայած ես դա շատ դժվար եմ պատկերացնում։ Հիմա գանք մյուս հարցին, թե ազգային ժողովի գաղտնի լսումներից որ գաղտնիքներ է, պետական գաղտնիքներ։ Ուրեմն ներկա աշխարհում լուրեր կային, չէ՞, նյութեր կային, որ նույնիսկ Գերմանիայի վարչապետին են գաղտնալսում իր կաբինետում։ Ուրեմն այս աշխարհում որևէ մեկին գաղտնալսել, այն էլ Հայաստանում գաղտնիքներ հանելը որևէ խնդիր չի, այն էլ ազգային ժողովի լսումները, որտեղ 100-ից ավել մարդիկ են մասնակցում, որտեղ աշխատակազմը այդ ամբողջ փաստաթղթերին ծանոթ են եւ նաեւ դահլիճում հանրային լսումներ են կազմակերպում, լրագրողներ են այնտեղ լինում եւ ոչ թե 600,000, այլ $1000 ուղղակի պետքա որևէ պատահական մարդու տալ, որ այնտեղ ինչ-որ սարքեր դնի եւ գաղտնալսեն եւ 600,000 տալ ազգային ժողովում ինչ-որ գաղտնիքներ բացահայտելու համար, դա աբսուրդի ժանրից է եւ այդ աբսուրդը մենք ամեն օր բազմաթիվ անգամ տեսնում ենք, երբ որ այս գործող վարչապետը ելույթ է ունենում։ Բնականաբար այս ամեն ինչը կապված է ընտրությունների հետ եւ այս ձերբակալությունների շարքը շարունակվելու է, որտեղ այդ անձնավորությունը վախի մեջ է գտնվում։ Իսկ հնարավոր է կներեք, պարոն Դանելյան, որ տեսեք ցուցակի արդեն մյուս անդամին եւս ինչպես ներկայացրեցիք, խնդիր կա կուսակցության ընդհանրապես փուլ չկա, այդպես ասել տնտեսական գործակալները եւ կուսակցությունը չպետք է մասնակցի օրինակ ընտրություններին։ Այդ սցենարը հնարավոր է համարում։ Այս սցենարը բնականաբար հնարավոր է, բայց ես կարծում եմ այս սցենարը պատրաստվում, ուրեմն տեսնելով, որ վերընտրվելու որևէ հնարավորություն չկա, ես կարծում եմ ինչ-որ կուսակցության մասնակցությունից զրկելը այնքան էլ գործուն մեխանիզմ չի։ Ես կարծում եմ իր հռետորաբանությունից ելնելով եւ նաեւ այն տեսանյութը, որ ինչ-որ Ղարաբաղցիները իրանց սպառնում են ընտրությունից առաջ, միջև այդ պարզ չես քանի տարիների ընթացքում ինչով են զբաղված, ինչու չեն սպառնում, ինքը ուզում է մի իրավիճակ ստեղծել եւ ես չեմ զարմանա, եթե ընտրությունների ժամանակ բախումներ կազմակերպվեն, կրակոցներ լինեն, գուցե զոհեր լինեն, եւ դա իր համար հիմք կծառայի, որպեսզի ընտրությունները չեղարկի եւ հատուկ դրություն մտցնի։ Այլ տարբերակ նա ուղղակի չունի։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը հասկանում է, որ այս ընտրություններում հնարավոր է պարտվի եւ նման գործողությունների է գնում, թիրախավորելով կոնկրետ 3 ուժերի անձնավորությունների՝ Սամվել Կարապետյան, Գագիկ Ծառուկյան եւ Ռոբերտ Քոչարյան։ Ես կարծում եմ դա ոչ թե ենթադրություն է, այլ ամեն օր իր սեղանին դնում են իրական վարկանիշները, որտեղ ամենօրյա ռեժիմը սոցիոլոգիական հարցումներ են կատարվում եւ նաեւ տեղից ինֆորմացիաներ են գալի։ Եվ այդ ամենը հաշվի առնելով նա գիտի իրական վիճակը եւ գիտի, որ միակ տարբերակը նման եղանակներով ընտրությունները խաթարելն է, որտեղ արդար ընտրությունների միջոցով նա վերարտադրվել չի կարող եւ արդեն արդար ընտրությունների մասին արդեն իսկ խոսելը անիմաստ է, ինչի համար, որտեղ այն թիրախավորումները, այն ձերբակալությունները, այն սպառնալիքները կսատկեմ, ես ինչ կանեմ, ես կանեմ, կսատկացնեմ եւ այլն, հա, դա արդեն նշանակում է, որ այս ընտրությունները արդեն իսկ վախի մթնոլորտում են անցկացվում եւ սա այն դեմոկրատիայի ցուցիչներն է, որից շատ երկրներ արևմտյան հիացած են, թե Հայաստանում ինչպիսի դեմոկրատիա է։ Իրավիճակում հավաքական ընդդիմությունը ինչ քայլեր պետք է իրականացնի։ Շատ կարևոր հարց տվեցիք եւ տարօրինակ է, որ այդ հարցը տալիս է լրագրողը, սակայն այդ հարցերը իրենց չեն տալի նաեւ ընդդիմադիր տարբեր կողմեր։ Բնականաբար այս իրավիճակում, երբ որ խոսում են կոալիցիա կկազմեն, չեն կազմի, ով է լինելու վարչապետ, ով չի լինելու վարչապետ, դա արդեն անհեթեթությունների ժանրից է եւ խնդիրը շատ լուրջ է, պետականության խնդիր մենք այսօր
ունենք եւ այս պայմաններում բնականաբար ընդդիմությունը պետք է միավորվի, միասնական քայլեր պետք է անեն, միասնական ասուլիսներ, երթեր, հանրահավաքներ եւ այլն, որտեղ թիրախավորում են 3 ուժերին եւ այդ 3 ուժերը պետք է պատասխան տան մի կողմ դնել իրանց տարօրինակ ամբիցիաները ներկա պայմաններում։ Եվ եւս մի կարևոր բանի մասին եմ ես ուզում խոսել, թե ինչի համար այս ամեն ինչը շատ վտանգավոր Հայաստանի համար, որտեղ այդ հարցադրումը, որքանով ես տեսնում եմ, լրատվամիջոցները չեն անում։ Տեսեք, ուրեմն կան դե յուրե բարեկամական երկրներ, որոնք համարվում են դաշնակիցներ, եւ կան փաստաթղթեր, որտեղ ստորագրվում են, որ միմյանց տարածքում լրտեսական գործունեություն չեն ծավալում։ Սա այդ փաստաթղթերը կա եւ այդ փաստաթղթերը ստորագրվել են նաեւ Հայաստանի եւ Ռուսաստանի միջեւ։ Նման փաստաթղթեր կան Եվրոմիության երկրների միջեւ, որ միմյանց տարածքում մենք լրտեսական գործունեություն չենք անում։ Եթե լրտեսական գործունեությամբ են զբաղվում, դա նշանակում է արդեն բարեկամական երկիր չի եւ հատուկ ծառայությունները նույնիսկ ունեն մեխանիզմներ, երբ որ փոխանակում են նյութեր, եթե ինչ-որ վտանգ է լինում եւ այլն, իրեր միմյանց զգուշացնում են։ Եթե Հայաստանի գործող այս կառավարությունը լրտեսության մեջ մեղադրում է Ռուսաստանի օգտին, դա նշանակում է արդեն դե յուրե պաշտոնապես հայտարարում է, որ Հայաստանը եւ Ռուսաստանը թշնամական երկրներն են եւ լրտեսական գործունեություն են իրականացնում։ Սա նշանակում է Հայաստանը հայտարարում է, որ Ռուսաստանը թշնամի երկիր է, վտանգավոր երկիր է իր համար եւ նման հայտարարություններ արդեն շատ են։ Սա արդեն իրավական ակտ է։ Դա նշանակում է, որ արդեն Ռուսաստանը կարող է համապատասխան գործողությունները կատարել Հայաստանի դեմ եւ առաջի հերթին եւ տնտեսական ոլորտում եւ անվտանգային ոլորտում։ Սա Հայաստանի համար շատ մեծ վտանգներ է պարունակում։ Ես ուղղակի ընդհանրեն հիշեցնում եմ, որ մի քանի օր առաջ Նիկոլ Փաշինյանն ասում էր, մենք ոչ մի բան չենք անում Ռուսաստանի դեմ եւ ես Պուտինի հետ շատ լավ ընկերական հարաբերությունների մեջ եմ։ Դե քանակներ նաեւ հիշատակում, որ միակ լիդերն է Հայաստանի, որ 200-ից ավելի ցանկեր հանդիպումներ։ Եվ հիմա Պուտինի հրահանգով Հայաստանում լրտեսական գործունեություն է ծավալվում, այն էլ ազգային ժողովի հարյուրավոր մարդիկ, որոնք ներկա են եւ տեղյակ են պահակներ, հավաքարարներ եւ այլն, վերջապես դրան մոտ կարելի է աշխատողները կանգնեն եւ լսեն ինչ են խոսում եւ դա գաղտնիք է իր մեջ պարունակում եւ դրա համար 600,000 ավելի դոլար են տալի, որ իմանան խեղճ Ռուսաստան, երբ որ նույնիսկ պետության ղեկավարները լուրջ երկրների երբ որ շատ կարևոր բան ունեն միմյանց հետ խոսելու, գնում են բնության գրքում մի ծառի տակ որ իրար ականջին ինչ-որ բան են շշնջում, որ ոչ ոք չլսի, ազգային ժողովում պարզվում է այնց անհնար է իմանալ, թե ինչ լսումներ են տեղի ունենում, սա արդեն աբսուրդ է եւ ամենավտանգավոր այն է, որ Հայաստանում կան մարդիկ զանգված, որոնք այդ նման աբսուրդներին հավատում են, սա արդեն լուրջ խնդիր է մեր հանրության մտավոր ունակությունների մասին։